Բարև բոլորին, ձեր հետ է Մաշան։ Այսօր մտածել եմ շատ շատ հետաքրքիր վիդեո, որը ձեզ հաստատ դուր կգա։ Նկարիր ավելի գեղեցիկ, որ հաղթես, այդպիսի չելենջ է, բայց տարբեր առաջադրանքներով, բարդություններով։ Այս տարայից ես քաշել եմ այս թուղթը, օրինակ, այս թղթի վրա գրած է ինչ-որ բարդություն։ Ու քաշում եմ, բացում եմ և պետք է նկարեմ, օրինակ, այս իրը այդ բարդությամբ։ Եթե չհասկացաք, հիմա արդեն ամեն ինչ կհասկանաք։ Այստեղ մենք ունենք այսպիսի ֆլոմաստերներ, տարբեր այսպիսի մատիտներ, մատիտ մեզ շատ պետք չի գալու, և գուաշներ։ Եվ կանոն գրիչ արդեն, եթե ինձ պետք լինի, կբերեն։ Իսկ մենք գնացինք։ Դե ինչ, եկեք սկզբից քաշենք այս տարայից բարդությունները, առաջադրանքները, և արդեն նկարենք սա, որովհետև սա ինձ բերեցին ամենասկզբից, որպեսզի ես ձեզ բացատրեմ։ Այսպես խառնեմ։ Եվ եկեք, որը դուրս թռնի, էլի։ Երեքը դուրս թռան։ Այս հատակինը վերցնենք, մեկը հատակին էր ընկել։ Նկարիր բոքսյորսկի ձեռնոցներով։ Okay, ես չգիտեմ ոնց եմ նկարելու սա բոքսյորսկի ձեռնոցներով։ Այստեղ է բոքսյորսկի պերչատկիկը։ Ես հիմա սա պետք է հագնեմ և այս, ես նույնիսկ սրանով, եթե կարողանամ գրիչ բռնել, դա արդեն լավ է։ Դա արդեն կարելի է ստացվել։ Ես չգիտեմ, խեն սա մտածել, բայց okay, կփորձեմ։ Էլ ասեմ, սա երկրորդ մասն է։ Այսպիսի վիդեո ես նկարել էի էլի, բայց այդ անգամ նկարում էի մուլտհերոսների, այս անգամ որոշեցի ավելի հետաքրքիր կլինի ինչ-որ իրեր նկարեմ։ Եվ սենց ասած այդ իրերը արդեն կլինեն իմը։ Հեշտ կլինի ավելի նկարել գուաշով, որովհետև գուաշով կարելի է ուղղակի սևը վերցնել և այդ կլորը անել ու հետո սպիտակով կլոր արել։ Wow, դա։ Հիմա հասկանանք, թե ոնց ենք սա նկարելու։ Ես ասեցի ոնց եմ մտածում, որ կարելի է նկարել, որովհետև գրիչ հենց ուղղակի վերցնել ու նկարել անհնար է իմ պլոն։ Մեր այս սևը։ Վերցրեցի այստեղ սև գուաշ։ Հիմա ոնց բացեմ։ Գնացինք, վերցնում ենք այստեղից մեր վրձինը, այս մեջ, և այսպես։ Լավ, եկեք էսի հաշվենք, անեմ բացեր։ Ես խաբելու բան չունեմ, եկեք տենց անենք էլի, որտեվ անհնար է, դուք նայեք, որ հաշվենք, որ սա բաց դրել էին այստեղ, պայմել էին այդքան բանը, և այսպես վերցնում ենք նաև գուաշը։ Վրձինը այս մեջ, և այսպես վերցնում ենք նաև մեր գուաշը։ Շատ նման է, շատ։ Իրոք շատ նման է մասկային։ Առանց կատակ, առանց սարքված, առանց հեգնանք։ Խնդրում եմ, հենց հիմա մտեք քոմերում և աջակցեք ինձ ձեր մեկնաբանություններով, որովհետև այս ձեռ շատ դժվար է, այս բոքսյորսկի պերչատկիկով, իրոք համ էլ, չգիտեմ, ներսից էլ է ցավացնում, չգիտեմ, խի, շատ, շատ դժվար է։ Վստահ եմ, որ ձեզ բոլորիդ արդեն շատ, շատ, շատ հետաքրքիր։ 3, 2, 1։ Ստոպ։ Ես սա Չէ, պետք է։ Այ, գնաց գիծով։ Որ սենց հանեցի, ցույց տվեցի, գծով գնաց այս սպիտակը։ Լավ, չքացա։ Նայեք, այսպիսին է։ Ինձ թվում է, որ դե, եթե հաշվենք, որ ես այս արել եմ բոքսյորսկի պերչատկիկով, սա ուղղակի հրաշալի է, որովհետև եթե ունեք բոքսյորսկի պերչատկա, փորձեք էլի տանը։ Ինձ շատ հետաքրքիր է, ձեզ մոտ կստացվի, թե ոչ։ Չգիտեմ, խի, բայց սողացնում եմ։ Իմ դուրը չի գալի, բայց բոքսյորսկի պերչատկայով սա ուղղակի հիանալի է։ Լավ, գնացինք հաջորդ փուլ։ Պամ։ Մենք արդեն հաջորդ փուլում ենք։ Վերջ։ Կարող ենք արդեն այստեղից էլի քաշել։ Մի հատ ոնց լինում, չեմ հասկանում։ Իրոք։ Եկեք արդեն այստեղից քաշենք։ Լավ։ Ընկավ այնտեղ, դա հետո կանեմ, եկեք օրինակ վերցնեմ սա։ Ասենք թե ինչ է արդեն մեզ ընկել։ Նկարիր ձեռնաշղթաներով։ Ոնց են իրենք այդ ձեռնաշղթաները, ես հիշում եմ այսքան է մոտավորապես ու ես սենց պետք է նկարեմ։ Այստեղ է մեր ձեռնաշղթաները, ոնց տեսնում եք։ Հիմա այս ձեռնաշղթաները եկեք ես հագնեմ։ Այստեղ Լաբուբուի տուփն է և հենց Լաբուբուն է։ Ամեն ինչ այստեղ է։ Այս երկու Լաբուբուներն են։ Եվ մեր տուփն է Լաբուբուշկայի, The Monster։ Եկեք նկարենք, ես ավելի հեշտ կլինի ինձ տուփը նկարել, Լաբուբուն ես չգիտեմ կկարողանայի նկարել, թե ոչ։ Ոչ։ Դրա համար եկեք տուփը նկարեմ։ Կարող եմ սա դնել այստեղ, որ դուք տեսնեք մոտավորապես ինչ պետք է ստացվի։ Դե գուաշով հեշտ կլինի, որտեղ եկա մեծ է։ Եկեք գուաշով լավ։ Շատ անհարմար է, երդվում եմ, չեմ կարող գցեմ, այսինքն բան է ստացվում։ Ես չեմ կարող, ուժեղ ցավացնում է, տեղեր հետո կարող է մնա նույնիսկ։ Այսինքն դժվար։ Սաղ ծուր է գնում, եկեք խնդրեմ մի հատ քանով։ Շատ տուփը։ Ես այդքան լավ չեմ նկարում, ինձ դա вообще նորմալ է։ Շատ նորմալ չի հիմա։ Այն նարնջագույն եմ բացվեց։ Քանի որ ձեռնաշղթաներով էի մի քիչ ծուր արեցի, որովհետև չեք պատկերացնի, թե ինչպես, ինչքան է ցավում, երդվում եմ, ուղղակի լավ է լիխի, ասենք։ Իսկական ոնց որ լինի այդ ֆիքսինը, սենց է вообще, նորմալիաց արդեն։ Շատ դժվար է вообще։ Դա Monsters Happy Doll, գնացինք։ Շատ դժվար է вообще օգտագործել գուաշը։ Եղեք, նույնիսկ այս գրիչը շատ դժվար է գրում, փոխեցին, նա вообще նորմալ գրում է, բայց այստեղ շատ դժվար է այդ ամեն ինչը գրել ու ինձ թվում է, որ սա չստացված է ու ես հենց ասած պարտվում եմ այս փուլում, համ այս ձեռնաշղթաներն են շատ ուժեղ ցավացնում, իսկականում իրոք նրանք ցավացնում են ու շատ դժվար է նկարել այս սա, նույնիսկ ես չնկարեցի սա, բայց ավելի հեշտ կլինի, գուաշ չէր բացվում, ամեն ինչ այս անգամ շատ դժվար եղավ, ես նույնիսկ ուզում եմ ցույց տամ, թե ես այս անգամ պարտվեցի, ես համաձայն եմ, որ սա շատ դժվար նկարել։ Գնացինք հաջորդ փուլ, սա Նիրվանան մը վրթենում եմ ուղղակի։ Դե ինչ, ես կրկին այստեղ եմ, որ նկարեմ։ Մի քիչ այն փուլից տխուր եմ, որովհետև իմ մոտ չստացվեց նկարել, բայց ոչինչ։ Մենք ստեղ ունենք այսպիսի էլի թերթիկները մեր, բարդությունները, առաջադրանքները։ Եկեք քաշենք, տեսնենք որն է, անցած փուլից արդեն իրոք չեմ ուզում նույնիսկ այստեղից քաշել եմ, որ խի է։ Մի քիչ տանջում։ Նկարիր փակ աչքերով։ Չէ, բայց ձեր եք առնում, խի է մեկը մյուսից ավելի դժվար։ Դե լուրջ, օրինակ, բոքսերսկի պերչատկիկն էր հեշտ, ձեռնաշղթաներն էր հեշտ, թե փակ աչքերով։ Հիմա ես չգիտեմ իրոք ոնց եմ նկարելու, այդ ինձ թվում է անհնար է նկարել փակ աչքերով։ Իմ համար նախատեսված մասկան և տվեցին ինձ այս իրը։ Պետք է նկարեմ շրթեք չուպաչուպսի տեսքով։ Չգիտեմ ոնց եմ անելու, որ ոչ մի բան չեմ տանելու, նոր եմ հասկանում։ Մի հատ հիշեմ, մի հատ նայեմ, այս անգամ կարող են ինձ նույնիսկ սա չտալ, մեկ հատ չեմ տնելու։ Պետք է լինի այսպիսի կլոր ու իր գիծը։ Սա գնացինք փորձենք։ Գիծը, որով պետք է նկարենք, այ հես է։ Գնացինք, ես չգիտեմ ոնց եմ նկարելու։ Ուր է չուպա չուպսը։ Հես է։ Գնացինք փորձենք նկարել։ Այստեղ պետք է լինի մի հատ այսպիսի կլորակ։ Եթե սա աչքերս բաց նկարեի, ես ինձ թվում է շատ գեղեցիկ կնկարեի։ Գնացինք վերջ բացում եմ։ Ոնց է ցոմ աչքերս, որ փակել, մեկ էլ լույս։ Աչքերս փակ եմ նկարել, երեխեք։ Աչքերս փակ եմ նկարել։ Շատ վատ։ Եղեք, մենք այստեղ չենք եկել, որ նկարենք գեղեցիկ, հենց այս վիդեոյի իմաստը դա չէ։ Եկել ենք, որ ուղղակի անցկացնենք, ցենց ասած, լավ ժամանակ, ծիծաղանք։ Ու սա իմ համար հենց էդ էր, որ ես պետք է ստանայի, ծիծաղալու ինչ-որ բան, ու դրա համար այսպիսի դժվար բարդությամբ եմ նկարում, էլի։ Օրինակ, ձեռնաշղթաներով, բոքսերսկի պերչատկիկով, աչքերը փակ։ Աչքերը փակ, երեխեք, աչքերը փակ ես նկարում։ Դե ինչ, հիմա պարաբաները մտան, վերջին անգամ ես պետք է նկարեմ այն, ինչ ես եմ ցանկանում։ Ծաղիկ, ծաղիկ։ Այստեղ կա երկու հատ, այդ երկուսից մեկը քաշում եմ ու նկարում եմ վերջին նկարը, ինչ ուզում եմ, կարող եմ նկարել։ Շատ ուրախ եմ, որովհետև հազիվ կարող եմ նկարել այն, ինչ ես եմ կամենում։ Նկարիր մեկ ձեռքով։ Դե ինչ, հիմա ես պետք է նկարեմ մեկ ձեռքով, ես ընտրում եմ աջը, իհարկե։ Ինչ ուզում եմ, և ես մտածեցի, հասկացա, որ ամենաճիշտը կլինի նկարել ծաղիկ, եկեք։ Հեշտ բան եմ ընտրում։ Ամենահեշտ բաներից եմ ընտրում, այն որ հեշտ լինի ու ես ուրախ լինեմ։ Գնացինք։ Եղեք, իմը ստացվել է այսպես, ես չգիտեմ հիմա ներկեմ, թե ոչ, ներսը։ Եկեք ներկենք։ Այսքանով եկեք վերջացնենք վիդեոն, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, նորից եմ կրկնում։ Այս վիդեոյի իմաստը չէր ինչքան գեղեցիկ նկարեմ։ Իմաստը այն էր, որ մենք իրար հետ, ոնց ասած, անցկացնենք լավ ժամանակ, դուք ծիծաղայիք, ես էլ ծիծաղայի։ Հետաքրքիր լիներ, կայֆ լիներ, ինչու ոչ։ Ամեն այն դժվարությունները, որոնցով ես նկարում էի, դրանք շատ դժվար էին։ Stay tuned, stay tuned։